Ինչպես Հանրապետության շատ գրադարաններում, Ավետիք Իսահակյանի կենտրոնական գրադարանում ևս օրը տոնական է։ Այսօր գրադարանը նշում է գրադարանավարի տոնը։ Իսահակյանի անվան գրադարանի փոխտնօրեն Ռուզաննա Բարսեղյանի խոսքերով տոնը կուղեկցվի միջոցառումների շարքով, և գրադարանը բաց կլինի մինչև երեկոյան ժամը 10-ը։ Որպեսզի մենք ընթերցողներին ևս մեկ անգամ կապենք գրքի հետ, ներգրավենք դեպի գրադարան, մենք կազմակերպել ենք, քանի որ Իսահակյանական տարի հնչեցնելու ենք Իսահակյան և Երաշչյան միջոցով և Ասմունքի միջոցով։ Գրադարանի ընթերցողներն էլ մեծ սիրով մասնակցում են կազմակերպված միջոցառումներին։ Երբ իրենց դահլիճում լինում են գրական հանդիպումներ նկարիչների հետ, գրողների հետ, կոմպոզիտորների հետ, գրադարանավարների աշխատանքից ընթերցասերները գոհ են։ Ուշադիր են աշխատողները, բարեխիղճ չեն, պարտաճանը չեն։ Աշխատողների բարեհամբույր դեմքը ինձ շատ հաճելի է։ Իսկ միջոցառումների շարքը օրվա խորհրդով գրադարանի բակում կմեկնարկի Կարին ազգագրական երգի պարի համույթը։ Մետրոն էլ քանի որ մոտ է, ինձ թվում է անպայման մեծ հետաքրություն կառաջացնի և անպայման այցելուներ մենք կունենանք։ Լուսինե Դեմիրճյան, Հովսեփ Հովսեփյան, IP.